Այսօր իրականում որ ամեն ինչ խաղաղա ու հանգիստ է այսօր։ Ժամը 8-ից հետո բացարձակապես ոչ մի կրակոշ չեմ գունեցել մինչև հիմա։ 3:20-ից մինչև հիմա ոչ մի կրակոշ չեմ գունեցել։ Մինչև իրիկուն ժամը 10:11 ես մարսպետը եղել ենք ուտում, եղել ենք սոտքում, բոլոր գյուղերում ժողովուրդը գյուղի մեջ կայնած, բոլորի հետ հանդիպել ենք, բոլորը նորմալ տրամադրության տակ, բոլորը չեն վախենում, իրանց բանու գործեին, ցերեկները իրանց տնամերձով են զբաղված, իրիկները իրանց գործերով, ամեն ինչ խախանդը նորմալ է։ Դասա պրոցեսը բացարձակապես չի կանգնեցվել։ Այո, երեկել, այսօր էլ։ Իսկ սոտքի հանքի հետ կապված կարող եք ասել հիմա ինչ վիճակում է, աշխատում են, չեն աշխատում։ Սոտքի հանքի հետ կապված մենք խնդիր ունենք ոչ թե 3 կամ այսօր այդ կարակոցի հետ կապված, այլ մենք խնդիր ունենք այս առնվազն մոտ 10 օրից ավել սոտքի հանքը չի աշխատում, քանի որ ընդ աշխատողները բարձանում են, դե կրակոց ալնում, հետո վախենում են, հետ են գալիս։ Հիմա չգիտեմ, այդ հարցը քննարկումա, դրա հետ կապված գնանք ինչ կարող են անել, մեզ կասել, մենք էլ հանքի վերաբերյալ որևէ տեղեկություն այս պահին չունեմ։